Իդեպ վարշապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի այս ու այն կողմից հնչող կոչերին, հորդորներին ու հայտարարություններին այսօր միացավ Հայաստանի նախկին վարշապետ Կարեն Կարապետյանը։ Նա այսօր հայտարարություն է տարածել, արձանագրելով, որ Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը գտնվում են խորը ճգնաժամի մեջ և կարծիք է հայտնել, որ կառավարությունը, ում օրոք և արդյունքում առաջացել է այս ճգնաժամը, մնալով իշխանության, խիստ կսահմանապակի երկրի զարգացման հնարավորությունները։ Մեջբերում, այս օրասական պահը ամենակարևոր փորձությունն է իշխանության համար ցույց տալու արդյոք իրենք ունակ են վեր կանգնել նեղ քաղաքական շահերից, դրսևորել բարձր գիտակցություն, երկրին տալով խաղաղվելու, քաղաքական ուժերին իրենց ածած ուղին վերաիմաստավորելու ու ապագայի տեսլական ձևավորելու, ժողովրդին էլ հանդարտ պայմաններում նոր իշխանություն ձևավորելու հնարավորություն։ Եվ հույս է հայտնում, որ վարչապետն իր մեջ համարձակություն կգտնի կայացնել հեռանալու որոշում իշա մեր երկրի ապագայի։ Կարեն Կարապետյանի հայտարարությունը բավական ուշագրավ է, հիշեցնեմ, նա երկու անգամ առիթ ունեցել է բավական բարձր պաշտոն ստանձնել, առաջինը Տիմ համակարգում Երևանի քաղաքապետի, իսկ երկրորդ անգամ Հայաստանի վարչապետի պաշտոնում։ Առաջին անգամ մեր հիշողության մեջ մնաց նրա դրայվոտ գործունեությունը քաղաքապետի պաշտոնում, փոփոխություններին միտված գործունեությունը և գունավորվող Երևանը, որը սակայն անավարտ մնաց ըստ ժողովրդական բանահյուսության կենտրոնական իշխանությունների հետ ինչ-ինչ հարցերում ունեցած անհամաձայնությունների պատճառով։ Նրա երկրորդ հայտնությունն արդեն վարչապետի պաշտոնում էր 2016-ին։ Պաշտոնավարեց մոտ 1 տարի։ Պաշտոնյաների շատերն ասում են, թե այդ ժամանակահատվածում պետական կառավարման համակարգն աշխատում էր ժամացույցի նման։ 2017-ի համապետական ընտրություններին նա կառավարող կուսակցության քարոշության թիվ 1 դեմքն էր հայտնի ժիլետով ու ուսին գցած պիջակով։ Հետո իրադարձություններն այլ կերպ զարգացան։ Տեղի ունեցավ հեղափոխությունն ու կառավարող կուսակցությունը, որին հասցրել էր անդամագրվել Կարեն Կարապետյանը, հեռացավ իշխանությունից, իսկ Կարեն Կարապետյանն էլ հեռացավ կուսակցությունից ու քաղաքականությունից։ Եվ հիմա այս հայտարարությունը Հայաստանում ամենայն հավանականությամբ կդիտարկվի որպես Կարեն Կարապետյանի, ասենք այսպես, երրորդ հայտնության հայտ, ժամանակավոր կառավարությունից հետո որպես վարչապետի հիմնական թեկնածու։ Հաշվարկն հավանաբար այն է, որ նա ընդունելի տարբերակ կլինի քաղաքական դաշտի մեծ սպեկտրի համար, ընդունելի կլինի հայ հասարակության ու Ռուսաստանի համար։ Սրանք զուտ տեսական դատողություններ են, որոնք իրական դառնալու հավանականությունը բավական մեծ է։ Սպասենք, տեսնենք, լավ մնացեք։